Մենք ուղղակի մեր ունեցած տեղեկությունն է, որ մեղադրանք է ներկայացվելու։ Տեղեկությունը մեզ հայտնի է դարձել պաշտոնական հաղորդագրությունից, ինչպես որ դուք բոլորդ էլ դա կարդացել եք։ Մանրամասնությունները, թե ինչ հանգամանքներ է նշված, ինչ է, ում նկատմամբ է, անգամ դա չգիտենք։ Ուղղակի զուտ երեկվա խուզարկությունից եւ այդ բովանդակությունից, որը որ գրված էր խուզարկության որոշման մեջ, կարող եմ ենթադրեմ, որ երևի թե անտեսելով բոլոր այն տվյալները, փաստական տվյալները, որոշում է կայացվել 3-ի մասով էլ քրեական հետապնդման որոշում կայացնել։ Երեկվա խուզարկության արդյունքներով տնից ինչ են կարողացել հայտնաբերել։ Հայտնաբերել, բնականաբար որևէ բան չէին կարող հայտնաբերել։ Համաձայն որոշման փնտրում էին ուրեմն վարչապետի քաղաքական գործունեությանը միջամտելուն ուղղված բռնության եւ խուլիգանության Գևորգ Գևորգյանի կողմից կազմակերպված, այս գործողությանը իրենց պայմանավորվածությունը հաստատող ինչ որ փաստ էր։ Դա նաեւ դրա նախագծման եւ իրականացման վերաբերյալ ինչը նախագիծ, պլան, այսպիսի բաներ։ Բնականաբար իրենք ուղղակի հանդիպեցին, ել եմ ասում, պատվոգրերի, գրքերի, լավ կներ տենց կարդային, իրենց էլ էր դա պետք լինելու, կարծում եմ, գովասանագրերի, շնորհակալագրերի։ Երեք առողջական վիճակի մասին խոսեցիք տղաների այս պահին ինչ կասեք եւ նաեւ տեղափոխել են արդեն տղաներին տեղափոխում են արդեն երկուսն էլ ունեն առողջական խնդիրներ այդ առողջական խնդիրները նոր չէր առաջացան նոր չէր ծագեց առողջական խնդիրները երեխաները ունեցել են Դավիթը առավելապես եւ այստեղ խնդիրը նրան ունա որ Դավիթի առողջական խնդիրը ուղիղ հակասում է ելի եմ ասում կառավարության որոշմամբ սահմանված անազատության սահմանափակման այսինքն կոնկրետ խոչընդոտ է մի րոպե շուտ այդ երեխան պետքա գտնվեր ազատության մեջ։ Տիկին Մարտիրոսյան նախորդին Լուսինե Բադալյանի գրառման տակ դատապարտող մի աղջիկ, որն ականատես է եղել տեղի ունեցածին, գրել է, որ խնդրում ենք, որ հանգիստ անցնեն տղայի մոտով, բոլոր թիկնապահներն ըմբռնումով մոտեցան, առանց խնդիրների անցան, սակայն նրանցից մեկը բավականին կտրուկ ու ուժեղ արձագանքեց, հարվածելով տղային։ Պարզ է դարձել հանգամանքը, առաջինը Այս պահին դեռ այդ բնականաբար հրահրողը բոլորից էլ պարզ է թե ովքեր են եղել, որովհետև հանրությանն էլ պարզ է տեսագրությունները կան, թե ինչպես են մտնում եկեղեցի, ինչպես են խաղաղ այդտեղ կանգնած տղաները ընդամենը եկել էին մասնակցեին արարողակարգին, այդ հրահրման մասը կարծում անգամ քննարկման ենթակա էլ չի։ Այդ կադրերը համացանցում չեն, հարվածն այնքան ուժեղ էր, որ նա կորցրեց հավասարակշռությունը։ Անգամ կադրը կա, այդ կադրը կա, ես վստահ եմ այդ կադրը նաև վարչնիականացնող մարմնի տիրապետման տակ է գտնվում, բռունցքով հարվածն է ուղղված դեպի Դավիթ Մինասյանին, որի հետևանքով ինքը ընկել է։ Այո, կա, այս պահին բնականաբար այդ ամեն ինչը անտեսվում է։ Դեմքի շրջանում։ Այո, դեմքի շրջանում։ Այդ տեսագրությունները կան։ Այսինքն ըստ այդ հանգամանքների, որոնք այս պահին առկա են, քննչական կոմիտեն ինչու է, այսպես ասած, չտեսնելու տալիս այդ դեպքում, մասնավորապես նաև նշելով, որ իշխանական ներկայացուցիչներն էլ նշում են, որ հենց հերթը հասնում է կալանավորվելուն, բոլորը սկսում են առողջական խնդիրներ ունենալ։ Թույլ տվեք չմեկնաբանեմ, որովհետև կարող է մի քիչ շատ կոշտ լինի այս պահին այդ մեկնաբանությունս, ինձ ինչ որ տեղեկացնում են այս կողմից այն կողմից, ինչ է Լուսինե Բադալյան, հա, թույլ տվեք չմեկնաբանեմ, էլի։ Կարծում եմ այդ իրենց հայտարարություններին եւ այն գրառումներին, որոնք որ կատարում են, չգիտեմ, Լուսինե Բադալյան, ով այդ աղջիկը, հա, դրանց պետքա մի քիչ մեր մյուս կառույցները արդեն ավելի շուտ, քան մենք կարձագանքեինք, իրենք պետք է արձագանքած լինեին։ Տիկին Էլբակյան, դուք էլ մոտեցեք, որ ինչ է։ Պաշտպանը բացի օրինակ աշխատակազմից տղաներին առաջին օրը այցելելու, դրանից հետո ինչ գործողություններ են։ Որևէ գործողություն չունենք այս պահին իրենց կողմից։ Այս պահին բացարձակապես որևէ գործողություն չկա։ Ես ասում եմ, մենք բարձրաձայնեցինք հենց այդ առաջի օրը, որ դիմել ենք մարդու իրավունքների պաշտպանին, բայց գործնական որևէ իր կողմից միջամտություն չի եղել։ Այս պահին առողջական վիճակը ինչպես է տղաների հենց այս պահին։ Հələ չէ, ոնց որ բարձվեց շտապություն չունենք։ Առաջի օրն էլ գիշեր էլի շտապօգնություն էր հրավիրվել, հրաժարվել էր ինքը հիվանդանոց տեղափոխելուց, որովհետև լեմասուն շատ լուրջ մենք խնդիր ունենք, Դավիթը ունի չբացահայտված ալերգիա, այսինքն դեղերի նկատմամբ եւ այդ միջամտությունները, որոնք կարող են իրականացվել, կա մտավախություն, երեխան ունի ալերգիա։
Տիկին Մարտիրոսյան, քանի որ մեղադրանքը արդեն առաջադրվել է, ցանկանայինք դուք ամենը գիտենք այդ պաշտոնական հաղորդագրությունից, որը որ մենք կարդում ենք համացանցից, հա, ինչ փորձում ենք կապնվել ու իմանում ենք որ այդպես բան կա։ Քանի որ այս հանրային քրեական հետապնդումը կա, դուք էլ տղաների հետ խոսելով, դա փորձ է եղել հարվածելու թե պարզապես ժեստը կամ չենք խոսել, Ահիկ ջան, այդ մասով դեռ որևէ բան չենք ներկայացրել, առանձին մենք կներկայացնենք հանգամանքների վերաբերյալ, ոնց է եղել ով առաջինը, ով հետո, ինչի համար, այն որ չի եղել հարված եւ ընդհանրապես հարվածի մասին չգիտեմ, այդ հարվածը ոնց հայտնվեց, ով սկսեց քննարկել, ինչ որ մեկնաբանում են, հարվածը հասավ, հարվածը չհասավ, այդտեղ հարվածի բան չկա։ Ինչ եմ ասում, քանի որ քննարկումներ կան նույն քաղաքացիների կողմից էլ, հա, սոցիալական ցանցերում, քանի որ այսօր հիմնական այսպես դերակատարումը սոցիալական ցանցերն է դրված, օրինակ նշում են, ասում են ոնց է ստացվում, գուցե դա էլ է էմոցիոնալ պոռթկում կամ եթե օրինակ ձեռքի շարժում չներ, այլ թքելու փորձներ եւ ասել էր էմոցիոնալ պոռթկում է եղել։ Ինչ պետք է լիներ, այսինքն մի դեպքում պաշտոնյայի կողմից դա արդարացում է որևէ բան չի լինում, իսկ երիտասարդ եկեք հենց այ համադրության մեջ նայենք, դուք շատ լավ ասեցիք։ Մի կողմից պաշտոնյայի կողմից ով կատարում է այդ գործողությունները, չէ՞, որևէ իրավական դաշտա չի հասնում, իրավական գնահատականի չի արժանանում, իսկ մյուս կողմից, երբ որ մենք արդեն հակառակ կողմում հայտնում ասա սովորական քաղաքացին երեխա ուղակի գնացել է աղոթք անելու եւ խոչընդոտում են իր այդ արողակարգի մասնակցել է եւ աղոթքին գնահատումը բերում է իրավական դաշտ ու հայտնում է քրեական օրենսգրքի մի հոդված, մի դիսպոզիցիա, որը այս նորամուծությունն է։